խոսեմ։ Կուզենայի, եթե ցանկությունեք ձեր խոսքը, հա, ուղղեմ ձեր կանանց։ Ես էլ նույնպես շնորհավորում եմ բոլոր կանանց այս գարնանային տոնի կապակցությամբ եւ մեր տոնի կապակցությամբ, եւ իհարկե մաղթում եմ, որ բոլորս լինենք ամփորձանք, ունենանք երջանիկ երջանիկ հնարավորություններ, այսինքն երջանիկ ապրելու հնարավորություն ունենանք։ Սա է գլխավոր մաղթանքը իմ այսօրվա։ Եվ իհարկե մեր կանայք նաև ունենան հնարավորություն ընտանիք կազմելու եւ մեր ազգին զավակներ պարգևելու, որը այսօր մտահոգում է բոլորիս, որովհետեւ հիմնականում գաղթել են մեր երիտասարդ տղամարդիկ, եւ այստեղ նույնպես մենք խնդիր ունենք, եւ իհարկե կանայք նույնպես գաղթում են, եւ մենք այստեղ նույնպես խնդիր ունենք։ Ես կտրել, որ իս թեմայի մեջ մնանք, հետո անցնենք ներքաղաքական, այսպես ասել, քաղաքական գարնանը։ Ո՞նց եք պատրաստվում տոնանշել այսօր իմ երեխաների, ընտանիքի հետ միասին, նաև ծնողներիս հետ, այդպես պետք է նշեմ տոնը, եւ կարծում եմ յուրաքանչյուրի համար այս տոնը առաջնահերթ հենց իր ընտանիքում է կարևոր։ Եվ իհարկե կոլեկտիվներում եւ այլն նույնպես նշում են այս տոնը։ Ես դա ողջունում եմ, բայց նախընտրում եմ ընտանիքի հետ լինել։ Դա պես շատ ենք ասում, մեր հասարակության մեջ կա, թե չկա հանդուրժողականություն եւ առավել կանանց նկատմամբ։ Կարծում եք ինչ-որ բան փոխվում է այս իմաստով, թե ոչ։ Գիտեք, պետք է շատ աշխատենք, որպեսզի կանանց դերը հանրային կյանքում գնահատվի եւ արժեվորվի, քանի որ մենք ամեն դեպքում եւ ընդհանուր աշխարհը նույնպես ամեն դեպքում դեռ տղամարդկային հասարակություն է, եւ հիմնականում քաղաքական որոշումների այդ գործընթացում կանանց դերը ճիշտ հրախուսվում է այս պահին ժողովրդավար համակարգներում, բայց կանանց դերը լիարժեք չի գնահատվել։ Եվ այստեղ իհարկե մենք խնդիր ունենք ամեն օր քարոզելու, եւ նույնիսկ այն պարագայում, երբ ամեն ինչ այսպես ասենք, որ մնականոն հունով գնա, կանայք արժևորված լինեն, նույնիսկ այդ դեպքում ամեն օր պետք է այդ մասին խոսենք, որպեսզի մեր իրավունքները եւ մեր կարեւորությունը հետադարձ նահանջ չունենա, չնահանջի, որովհետեւ սա նույնպես մշակույթ է, որը պետք է դու ամեն օր տարածես։ Եվ ձեր կուսակցության մեջ կան բավականին ակտիվ կանայք, ինչ է կարծում, առավել հեշտ է պայքարել իրավունքների համար կանանց վերականության մեջ, թե տղամարդկանց, այսինքն այդպես է նկատվում, որ ձեր կանայք են ավելի ակտիվ, ճիշտ նկատառում է, թե ոչ։ Իհարկե կանանց ներգրավվածությունը քաղաքականության մեջ փոխում է քաղաքականության նաև դիմագիծը եւ դեմքը, դա միանշանակ է։ Եվ որքան որ շատ ներգրավված լինեն կանայք քաղաքականության մեջ, ապա մենք ունենանք նաև առաջընթաց բոլոր ոլորտներում։ Սա ապացուցված է, եւ ես չեմ ասում սա, բոլոր այն երկրները, որտեղ քաղաքական ներգրավվածությունը կանանց այդ բարձր է, այդ երկրները իրենց նաև բարեկեցության չափանիշով միանշանակ մրցունակ են եւ ավելի բարձր է։ Սա խոսում է այն մասին, որ կանանց մասնակցությունը ոչ միայն ուղղակի անհրաժեշտություն է, այլ դա հենց բխում է պետականության շահերից եւ պետության բարգավաճման շահերից։ Եվ այստեղ, եթե մեզ է անդրադառնում, ապա ուղղակի կարող եմ ասել, այս պահին դուք գիտեք, Երևանի ավականիում ներկայացված ենք մենք 3 կանանցով, եւ դուք տեսնում եք մեր կանանց աշխատանքը։ Եվ այստեղ այդ իսկ պատճառով միգուցե դա է, որ ընդգծվում է, բայց այնուամենայնիվ ես պետք է ասեմ, որ նույն տղամարդիկ պետք է նույնպես ներգրաված լինեն քաղաքական գործընթացների մեջ եւ ակտիվ քաղաքականություն իրականացնեն։ Ինքն փոստանջալ հնարավոր է, որ մեր քաղաքականությունը այսքան վատ վիճակում է, որ զարգացել, որովհետեւ կանեք քիչ են քաղաքականության մեջ նաեւ։ Միանշանակ, իհարկե, եթե կանանց ներգրավվածությունը լիներ բավարար, ապա քաղաքականությունը կունենար բացարձակ դիմագից, եւ այնինչ որ մենք տեսնում ենք, չենք տեսնի։ Միանշանակ է, որ կանանց ներգրավվածությունը շատ կարեւոր է, եւ բոլոր այն երկրներում, որտեղ կանայք ներգրաված են,
քաղաքական գործընթացների մեջ ղեկավար մարմիններում ներգրաված են, այնտեղ եւ կառավարումն է ավելի արդյունավետ եւ այդ երկրները իրենց բարեկեցության այդ աստիճանը միանշանակ բարձր է։ Եվ ներքաղաքական եւ նաեւ այն գործընթացներին, որոնք տեղի ունեցան վերջին շրջանում, մասնավորապես Երևանի քաղաքապետարանում, իսկ վերաբերում է այն այցին, որը եղավ երկու լրատվամիջոցների հետ միասին, որ դուք մտաք քաղաքապետարանի վարորդների սենյակ եւ բազմաթիվ այսպես բաներ արձանագրեցիք այդտեղ, թե նաև ձեր մեքենայի չթույլատրելը կայանելու քաղաքապետարանի ավտոկայանատեղիում, եւ նաև այն ինչ տեղի ունեցավ հետո, այսինքն լրատվության բաժնի պետի վերաբերմունքը եւ այն գործընթացը, որ դուք սկսել եք։ Խնդրեմ ընդհանուր ամփոփ այսպես ձեր գնահատականը, ինչպես եք գնահատում այս ամեն ինչը եւ նաև ինչ զարգացումներ են սպասվում։ Բերմի տարին չի լրացել մեր մուտքը քաղաքապետարանում, այսպես ասենք, տոնելու, բայց այս ընթացքում մենք այն, ինչ որ հրապարակել էինք, այն ծրագիրը, ինչ որ մենք հրապարակել էինք, այսինքն կոռուպցիայի դեմ պայքար եւ քաղաքը աղբից մաքրելու նաեւ այս գործընթացի ապահովումը, մենք իրականացնում ենք, եւ դրա մեջ է մտնում նաեւ այն, որ պետք է տեսանելի եւ թափանցիկ լինեն քաղաքապետարանի բոլոր աշխատասենյակները եւ քաղաքապետարանի գործունեությունը, եւ այդ համատեքստում իհարկե մենք պետք է հրապարակենք, թե ինչ է տեղի ունենում քաղաքապետարանում։ Քաղաքապետարանը դա հանրային տարածք է, եւ այդ հանրային տարածքը պետք է մատչելի լինի քաղաքացիներին, եւ Երևանի քաղաքապետարանը դա ինքնակառավարման մարմին է ներկայացնում, և մեր քաղաքացիները նույնպես պետք է ներգրաված լինեն այս ամենի մեջ, հասկանալով, գիտակցելով ինքնակառավարման և հնարավորությունները, և նաև իրենց մասնակցությունը։ Շատ կարևոր ժողովրդավար ինստիտուտ է տեղական ինքնակառավարումը, մինչդեռ մեզանում այդ կարևորությունը և արժևորումը այդ ինստիտուտի դեռ կարելի ասել ինչ-որ չափով սահմանային վիճակում է գտնվում։ Մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ իրենց խոցած հարկերի շնորհիվ տեղի ունենում տեղական նաև ինքնակառավարումը, և յուրաքանչյուր գումար, որ իրենք մուծում են եւ տնորինվում է քաղաքապետարանի կողմից, իրենց կողմից պետք է դառնան վերահսկելի, նույն վարորդների առկայությունը, նույն ծախսերի, այդ ծախսված գումարների նաև շարժը պետք է իրենց համար լինի տեսանելի եւ թափանցիկ, եւ մեր խնդիրն է ներգրավել մեր քաղաքացիներին այս ամբողջ գործընթացի մեջ, իսկ լրատվամիջոցների աշխատանքը երևի թե ամենակարևորն է ժողովրդավարության համար եւ ժողովրդավար համակարգ ունենալու համար։ Եվ եթե դուք չլինեք, լրատվամիջոցների ներկայացուցիչները չլինեն, ապա որևիցե քաղաքական արդյունավետ որոշում նույնիսկ կարող է չկայացվել, եւ դուք շատ մեծ դերակատարություն ունեք այս հարցում, եւ ձեր իրավունքների ոտնահարումը ուղղակի ոտնահարում է ամբողջ ժողովրդավար համակարգին, եւ տվյալ պարագայում այդ պաշտոնյայի գործողությունները, որով սահմանափակվել են լրատվամիջոցների աշխատանքը, դրանք իրենց մեջ պարունակում են եւ քրեորեն հետապնդելի արար, եւ իհարկե մեր կողմից պետք է այնպես արվի, որպեսզի նրանք այդ քրեորեն հետապնդելի արարքի ներքո պատիժ կրեն։ Իմ Փոստանջան, մեկ հարցեր որպես լրացում թեմայի, պատճառաբանվեց հետագայում, որ քաղաքապետարանը ինքը ռեժիմային տարածք է, հատուկ պահպանվող տարածք է, եւ իրավունք չկա այդտեղ ազատ շրջելու անգամ ձեր ուղեկցությամբ, եւ մեղադրանքների հիմնական սլակները ուղղվեցին նաեւ ձեզ, որ դուք խախտել եք կարգը։ Նախ ցանկացած կարգ, եթե գոյություն ունի, ապա այդ կարգը, եթե նաեւ սահմանափակում է մարդու իրավունքը, հիմնարար իրավունքը եւ ազատությունները, եւ նաեւ աշխատանքային գործունեությունը, ապա այդ կարգը պետք է լինի մատչելի եւ հրապարակված։ Նման կարգ հրապարակված գոյություն չունի, եւ նման կարգի մասին որևիցե մեկը տեղեկացված չէ, եւ դա նաեւ իրենք են ասում, որ նման կարգ իրենք չունեն։ Երկրորդը, ոչ թե դա հատուկ պահպանվող ինչ որ գաղտնի տարածք է, մենք գտնվում ենք ինչ որ զորամասում կամ
չգիտեմ, մեկ այլ պահպանվող տարածքում, դա ուղղակի այդ մուտքը ապահովում են ոստիկանության աշխատակիցները, եւ հենց այդ մուտքը ապահովող ոստիկանության աշխատակիցներն են հենց իրենց աշխատակցի ուղեկցությամբ ապահովել են լրագրողների մուտքը քաղաքապետարանն, այսինքն եթե կարգ է խախտվել ինչ որ մեկի կողմից, ապա այդ կարգը հենց իրենք են խախտել, ես չգիտեմ այդ որ կարգի մասին է խոսքը, եւ առավել եւս պետք է միանշանակ պնդեմ, որ քաղաքապետարանը դա տեղական ինքնակառավարման մարմին է, որտեղ յուրաքանչյուր երևանցի իրավունք ունի առանց արգելքների մուտք գործելու բարձրացնելու իր խնդիրը, իր պահանջը, պատկան այդ տվյալ ոլորտի պաշտոնյայի առջև եւ լուծում ստանալու։ Մինչդեռ քաղաքապետարանը իրեն հրճակեցի այդ։ Մենք տեսել ենք նաեւ ոստիկանության աշխատակիցը, երբ նստած էր Հարոն Մարգարյանի այդ ընդունարանի առջև, այստեղ նույնպես կարելի ասել, սա ինչ է, ոստիկանական պետություն է, թե իրոք քաղաքապետարան է։ Ես պետք է նորից օրինակը բերեմ եւ համեմատությունը անեմ, օրինակ մեկ այլ հայաշատ քաղաքի հետ, Լոս Անջելեսի Գլենդելի հետ, որը ունի մի քանի անգամ ավելի բյուջե Երևանից, եւ այնտեղ հավանաբար ավելի շատ հայեր են ապրում, քան Երևանում, բայց այնտեղ մուտքը ազատ է եւ ցանկացած քաղաքացի, այլ թվում նաեւ հյուր, այցելու կարող է մուտք գործել, եւ այնտեղ որևիցե ոստիկան նրան այդպիսի արգելք չի կարող հարուցել, եւ նաեւ բացի այդ հարկադրանքի միջոցով ինչ որ քաղաքապետարանի աշխատակից նրանց այդպես հատկապես լրատվամիջոցների ներկայացուցիչներին դուրս չի կարող հրավիրել։ Սա խոսում է մշակույթների մասին, խոսում է մեր տեղական ինքնակառավարման ոչ զարգացած լինելու մասին, եւ նաեւ ընդհանուր առմամբ բնութագրում է բռնապետական համակարգը, որը կառավարվում է ոստիկանությունների նաեւ օգնությամբ։ Մի հարց է, վերջին, եթե կարելի է։ Մի հարց, մեջ մի անգամից երկուսը կներառեմ։ Ուզեմ առադարձնել նաեւ այն գործին, որ հիմա քննվում է միջակայական կոմիտեում, մասնավորապես ուզեի առադարձնել Գոր Վարդանյանի գործողություններին, եւ մի հարցազրույց ներքին ժամանակ նա ասել էր, որ ինքը մասնագիտությամբ հակաահաբեկիչ է եւ հակաահաբեկչական գործողություն է ձեր նկատմամբ իրականացրել, սրան կուզեմ առադառնալ, եւ նաեւ քաղաքապետարանը այդ դեպքից հետո որոշել է լրագրողների կարգը, լուսաբանման կարգը վերանայել, այսինքն արգել են նրանց մուտքը ավականու դալիճ։ Ես չգիտեմ Գոր Վարդանյանը որ ոլորտի մասնագետ է, բայց եթե նույնիսկ այդպիսի ինչ-որ ունակություններ ունի, ապա այդպիսի ունակություններ կարող են կիրառել միայն այն անձինք, ովքեր ի պաշտոն է լիազորված են։ Գոր Վարդանյանը այդտեղ ի պաշտոն է լիազորություններ չի ունեցել, որովհետև մի անձի նկատմամբ հարկադրանքի միջոց կիրառել, և նրա կողմից այդ հարկադրանքի միջոց կիրառելը Արևանգելը Մարթուն, Սոնա Աղլտյանին և Տիկին Մարինա Խաչատրյանի Արևանգումը և դահլիճից հեռացնելը, և հետո նաև շպրտելը նրանց գետնին, այսպես ասած նետելը գետնին, սա որևիցե կերպ նրա լիազորությունների մեջ չի մտնում, և տվյալ պարագայում քրեորեն հետապնդելի արարք է, և այս քրեորեն հետապնդելի արարքը պետք է ստանա իհարկե քրեաիրավական գնահատական վարույթն իրականացնող մարմնի կողմից, այս պայն այդ վարույթն իրականացնող մարմինը քնչական կոմիտեն է, իսկ սահմանափակումների հետ կապված սա միայն Երևանի քաղաքապետարանի ավականու նիստերին չի անդրադառնում, այդ համանախապակումը նաև անդրադառնալու է, եթե այս ավտորիտար համակարգը մնում է նաև կառավարության նիստերին, մինչդեռ եթե մենք ժողովրդավար համակարգ ենք, նույն կառավարության նիստերը, խորհրդարանը եւ բոլոր նիստերը, որոնք անդրադարձ են կատարում մեր քաղաքական որոշումներին, նրանք իհարկե պետք է լինեն բաց, հասանելի եւ թափանցիկ։ Մենք տեսել ենք Գերմանիայի պարլամենտում ինչպես են որոշումները ընդունվում, տեսնում ենք այլ կառավարություններում ինչպես են որոշումները ընդունվում։ Եթե այստեղ լինելու են սահմանափակումներ, ապա սա խոսում է այն մասին, որ ավտորիտարիզմը ձևափոխվում է տոտալիտարիզմի։ Ամբողջական պաստորեն վերահսկողություն են ցանկանում
ամբողջատիրության է վերածվում եւ տվյալ պարագայում իհարկե իրենք փորձ են կատարում, քանի որ այստեղ չեն կարողանում իրենք մրցել թվային տեխնոլոգիաների եւ թվային հասարակության ընձեռած հնարավորությունների հետ, դա Facebook-ն է, դա ուղղեթերներն են, դա տեսախցիկների վարկյանական արձանագրումն է եւ հետո նաեւ աշխարհով մեկ սփռվածության ապահովումն է։ Այստեղ իրենք փորձում են այդ սահմանափակումները այդ դիրույթում մտցնել, բայց միևնույն է, իրենք չեն ունենալու հնարավորություն մրցելու այս ամենի հետ։ Բայց իհարկե որոշ ժամանակ կարող են վնաս պատճառել մեր քաղաքացիներին եւ որոշ չափով վնասել տեղեկատվության տարածման հնարավորություններին, բայց իհարկե դա մեզ չպետք է կաշկանդի, իրենք չեն կարող դառնալ այնպիսի պետություն, որովհետեւ այդ ռեսուրսները չունեն, որպեսզի սահմանափակեն ինտերնետը, սահմանափակեն ինտերնետի ընձեռած հնարավորությունները, մի պահ կարող է խլացնեն, այդպիսի միջոցներ են կիրառում, մի պահ կարող է արգելեն որոշ լրատվամիջոցներին, ասեն դուրս պետք է գալ քաղաքապետարանից, բայց դրանով հարցը չի լուծվելու երբեք, որովհետև իրենք էլ մեր հասարակության մի մասն են եւ մենք իրենց կարող ենք հետապնդել ավելի ու այլ վայրերում եւ այդ տեսախցիկները եւ այլն կարող են արձանագրել նաեւ այլ միջադեպեր նույնպես։ Այնպես որ հորդորում եմ, որպեսզի այդպիսի միջոցներին նրանք չդիմեն, բայց իհարկե հորդորս կմնա անպատասխան, մենք պետք է փոխենք ընդհանուր առմամբ քաղաքական վիճակը եւ քաղաքական կառուցվածքը։ 25 տարի ապրեցինք վերահսկող ժողովրդավարության ներքո, այլևս պետք է փոխենք իրավիճակը, ապրենք իրական ժողովրդավարության ներքո։ Տիկին Փոստանջան, այս օրերին երկը ինչպես նաև հանուն Հայաստանի քաղաքացիությանը Պետրոս Մակյանից ճակատ ակտիվորեն խոսում է Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պայքարի մասին, մարտի 10-ին հարահավաք է լինելու, երկն էլ միգուցե գործողություն ինչպես Նիկոլ Փաշինյանը ազատության հրապարակ պայքարելը։ Դուք հնարավոր է որ միանաք եւ այս որոշման դեմ վերապատության դեմ երկիր սիրելու ինչ-որ քայլեր արելու է։ Առաջի հերթին պետք է ասեմ, որ հիմնական մեր թիրախը իհարկե այս համակարգն է գործող։ Մեր համար էական չէ այդ անունը ինչպիսին կլինի, Սերժ Սարգսյան կլինի կամ մեկ այլ անունազգանուն կլինեն։ Իրականում այդ Սերժ Սարգսյանները ոչ միայն նախագահությունում են կամ կառավարությունում են, այլ նույն գյուղապետը նույն Սերժ Սարգսյանն է, նույն քաղաքապետերը Սերժ Սարգսյաններ են, նույն մարզպետները Սերժ Սարգսյաններն են, այսինքն սա համակարգն է։ Եվ այդ համակարգը, ում անուն ազգանունով է հանդես գալիս, դա մեր համար էական չէ։ Ճիշտ է, Սերժ Սարգսյանին մենք պետք է կանչենք պատասխանատվություն, դա միանշանակ է։ Այն, որ մենք իրեն չենք ներելու այդ հանցագործությունները, որը տեղի են ունեցել մեր կյանքում, դա նույնպես չենք ներելու ապրիլյան պատերազմի այդ պաշտպանություն չիրականացնելը, չենք ներելու այս ավտորիտարիզմի հետևանքով գախտը եւ այսքան միլիարդավոր դոլարների պարտքը, չենք ներելու 1 միլիոն մարդու աղքատացումը։ Այս ամենը մենք իրեն չենք ներելու եւ կանչելու ենք պատասխանատվություն, բայց հիմնական մեր թիրախը իհարկե այս համակարգն է, որը պետք է վերացնենք եւ հիմնադրենք նոր համակարգ։ Իսկ դրա համար պայմանները պետք է լինեն բոլորի համար հավասար։ Եթե մենք չունենք քաղաքական իրավունքների համար հավասար պայմաններ, այսինքն մեր ազգի զգալի հատվածը շուրջ 90%-ը չի մասնակցում քաղաքական գործընթացներին, մի փոքր խմբակ է մասնակցում քաղաքական գործընթացներին, որը իր ձեռքում է պահում քաղաքական մենաշնորը, իդեմս պայմանական ասենք այսօր ՀՀԿ-ն է, առաջ մի շուրջ 20 տարի առաջ այդ իշխանությունը ՀՀՇ-ն էր, իսկ դրանից առաջ կոմունիստական կուսակցություններ, սա էական չէ։ Մեր համար կարևորը, որ այսինքն մենաշնորը ինչ որ մի խմբակի ձեռքում է, որի անուն ազգանունը փոխվում է կամ անվանումը փոխվում է։ Հետևաբար, օրինակ, ինչ տարբերություն կա Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի միջև քաղաքական առաջադրանքների ներքո։ Տարբերություն չկա, անուն ազգանունները տարբեր են
որպես անձինք ինչ որ բնավորությունները մի քիչ տարբեր են, բայց դրանով չի փոխվում քաղաքականությունը եւ քաղաքական իրենց օրակարգը։ Հետեւաբար, անկախ նրանից ովքեր են, քաղաքական կառուցվածքի մեջ է խնդիրը, եւ մենք տեսնում ենք, որ պետք է փոխվի ամբողջ քաղաքական կառուցվածքը, քաղաքական մենաշնորը պետք է վերանա, եւ մեր ազգի բոլոր հատվածները պետք է հնարավորություն ունենան մասնակցելու քաղաքական գործընթացներին, մասնավորապես ընտրելու եւ ընտրվելու։ Այդ իրավունքը պետք է տրամադրվի բացառիկ հավասար պայմաններում բոլորի համար։ Գին Ոստան ջան, այս ուղի ամենից նաեւ ելքն է, հա, ասում հենց դրանից ելնելով հնարավոր է, որ չգիտեմ, ազատ հրապարակում միանալ։ Ես ձեր հետ համամիտ չեմ, որ ելքը այդպես է ասում, որովհետեւ ելքը դեռ չի առաջարկել իր քաղաքական օրակարգը այն իմաստով, որ ինչպիսին պետք է լինեն մեր իրավունքները եւ ինչպես պետք է մենք հրավիրենք մեր իրական ազգային ժողովը եւ ումից պետք է բաղկացած լինի մեր իրական ազգային ժողովը։ Մենք մեր բոլոր հայրենակիցներին տրամադրելու ենք ընտրելու եւ ընտրվելու իրավունք, թե ոչ, թե մնալու ենք, սահմանափակվելու ենք այս քաղաքական մենաշնորի ներքո, մի քանի անձանց ներքո, եւ ընտրական իրավունքի իրացումը իրապես լինելու է հավասար պայմաններում, թե ոչ։ Այսօրվա այս գոյություն ունեցող ազգային ժողովը նա ոչ օրինական մարմին է, այսօրվա այս գործող սահմանադրությունը դա անօրինական է, կեղծված է։ Մենք օրակարգը պետք է լինի, մենք ընդունում ենք այն սահմանադիր օրենքները, որով ստեղծում ենք ժողովրդավար կառուցված հակակշիռների եւ սզբուղների մեխանիզմների ներքո։ Եթե դա մենք չենք անելու, ապա Սերժ Սարգսյանը չէ, մեկ այլ անձ է, միևնույն է, այս նույն քաղաքական համակարգն է, եւ հետո այս 30 տարիների համար նույն այդ ուժերը պատրաստ են գնահատական տալ, այսինքն մեղավորներին կանչել պատասխանատվության, դա լինելու է օրակարգային հարց, թե ոչ։ Մեր երկրից այսօր արտահանվել է շուրջ 30 միլիարդ դոլար ապորինի, այս գումարները դուրս են բերվել եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի նախագահության ժամանակ։ Այդ գումարները մեր ազգային գումարներն են, մեր ազգի գումարներն են։ Այս ընթացքում տեղի է ունեցել մեր ընդերքի ուղակի թալան։ Այս պահին մեր ընդերքը նաև շահագործվում է այնպիսի կազմակերպությունների կողմից, որոնք գրանցված են օֆշորներում, բայց մեզ համար հասկանալի է, որ այդ օֆշորներում գրանցված կազմակերպությունները պատկանում են հենց այսօրվա այս պաշտոնյաներին։ Այստեղ ինչպիսին պետք է լինի մոտեցումը, միայն Սերժ Սարգսյանը չէ, այս նոր անձը, ում որ բերեցին, կարելի ասել փողոցից մեկին բերեցին, ով ներգրաված է կոռուպցիոն գործընթացների մեջ, այս Արմեն Սարգսյանը, չգիտեմ, ժողովրդի լեզվով ասած, կարող ենք ասել խոպանչի է կամ մեկ այլ տարբերակով գաստերբայտեր է, այս մարդը ինչ կապ ունի մեր քաղաքական գործընթացների հետ եւ ինչպես ներգրավեց, եւ հետեւաբար այս սա պահանջում է համալիր լուծում, եւ այդ համալի լուծման ներքո, այսինքն իսկ համալի լուծումը նաեւ գաղափար է, նաեւ ծրագիր է, նաեւ սկզբունքներ են, եթե այս ամենի ներքո մեր հանրությունը հավաքվում է գաղափարի, սկզբունքների եւ ծրագրի ներքո, ապա պետք է լինի միացում, եւ ես ակնկալում եմ նման միացում հատկապես մեր հանրության կողմից, երբ շուրջ 30 տարի առաջ մենք կարողացանք բեկում մտնենք մեր պատմության մեջ, Արցախյան շարժումը սկսվեց, մենք չենք համախմբվում կամ հավաքվում ինչ որ անձանց շուրջ, չկային նույնիսկ ընդգծված քաղաքական գործիչներ, չունենք նաև այդ քաղաքական կուսակցությունների մրցունակ լինելու հնարավորությունները, կոմունիստական կուսակցություններ գործում, բայց հավաքվեցինք, միացանք գաղափարի, սկզբունքի շուրջ։ Ցավալի է, որ չունենք հստակ ծրագիր, ազգային ծրագիր, որպիսի Արցախյան շարժումը չմտներ փակուղի եւ չկասեցվեր, այլ բեկումը դարձներ այնպիսի մի երկրաշարժ մեր ամբողջ հայության մեջ, որտեղ մենք ունենայինք արդեն ազատագրված այս արևելյան Հայաստանի այս մասը եւ ունենայինք ճանաչված միասնական պետականություն, եւ այս միասնական պետականության ներքո արդեն իսկ ապրեին 10 միլիոնից ավելի հայեր։ Մենք դա չկարողացանք ապահովենք, որովհետև չունենք մեր ազգային ծրագիրը։ Իհարկե պետք է լինի նաև ազգային ծրագիր, սկզբունքներ եւ գաղափարախոսություն։ Հրապարակ։ Տիկին Պոստան ջան, շատ քննարկվեց ձեր ուսակցության փոխնախագահ Կարապետ Աղաջանյանի, հա,
այն քայլը, որ նա լինելով ընդդիմադիր Հայաստանի տերմա, պատասխանատվության է ենթարկվում Փաշաբանի պալատի խորհրդում սասնոցրալի փաստաբանների, դրանի պատասխան մի քանի փաստաբաններ, հա դուք առաջարկեցիք փաստաբաններին միասնական լինել, մի քանի փաստաբաններ առաջարկում են միասնական լինել դուք Տարոն Մարտարյանի հետ, սա է նրանց պատասխանը, ձեզ դուք սա ինչպես կնայեք, նմբանեք և արդեն իսկ պետք է շնորհակալություն հայտնեմ Ազատություն ռադիոկայանի լրագրողին Նարինե Ղալեչյանին, նա հայտարարել է, երեկ է հայտարարություն տարածել, որ պատրաստ է երկու կողմին հրավիրել բանավեճի ուղիղ եթերով դեմարդեմ, և մենք ինքներս ցանկություն ենք հայտնել մասնակցելու այդ բանավեճին, և հակակրակ կողմն է նույնպես պետք է գա այդ մասնակցություն ցուցաբերի այդ բանավեճին, և որպեսի ձեր հարցերին ունենաք սպառիչ պատասխաններ, դեմարդեմ, այսինքն ոչ թե բամբասանքի միջոցով, ոչ թե ինչ-որ մեկի խոսքը փոխանցելու միջոցով, կամ մոնտաժ արված ինչ-որ կծկտուր հայտարարությունների միջոցով, մենք կողմնակիցն ենք հենց այդպիսի բանավեճերի, և ես նախընտրել եմ հենց այդպիսի, շատ լավ է, որ այդպիսի հնարավորություն է մեզ ընձեռում Ազատություն ռադիոկայանը, որովհետև պետք է լինի ուղիղ եթեր, որևիցե մի բան չի կտրտվելու, մոնտաժվելու, և տվյալ պարագայում արդեն իսկ հանրությունը ինքը գնահատական կտա, թե ինչ հարցադրումներ են եղել, ինչպիսին է մեր պատասխանները, և այդտեղ արդեն որոշումները ամեն մեկը իր համար կկայացնի։ Դիկի Չոնկոդյան, դուք առաջարկել եք հա Վազգեն Սարգսյանի անվան փողոցի Պարոնյան թատրոնի այդ հատվածը անվանափոխել Վիլսոնյանով, երեք նիստ է ստացվել հանձնաժողովում համար պատասխան և ստացել է բացասական եզրակացություն, կցանկանայի իմանալ հա տեղեկանալ ինչպես միտքը առաջացավ նման որպեսզի այդ հատվածը անվանափոխվի և կարծես թե արձագանքները նորից ունեն եղան։ Մենք որպես Երկիր Ծիրանի խմբակցություն առաջարկ ենք ներկայացրել երկու առաջարկ, որը երեք նույնպես քննարկվել է, մեկը վերաբերում էր Վիլսոնի հուշարձանի տեղադրմանը և նաև անվանակոչմանը փողոցի, հաջորդը վերաբերում էր մարտի 1-ի զոհերի հիշատակին և նաև ընդհանուր բռնակալության այս կողմից իրականացված ապօրինություններին, ընդդեմ բռնակալությանը, մյուս հուշարձանը դա էր, և նաև նիստ ամբողջությամբ մենք տեսադրենագրել ենք, շուտով նաև դա հասանելի կլինի բոլորի համար, ես չգիտեմ սուր էր, թե որ սուր չէր, բայց նիստի ձայնագրությունը երբ մենք կտարածենք, դուք ինքներդ կտեսնեք, և ես կարծում եմ, որ մի անձի անունով չպետք է լինի երկու փողոց, և եթե կա արդեն երկու փողոց Վազգեն Սարգսյանի անունով, և մեկը կարելի է նաև փոխել, վերանվանել հենց Վիլսոնի անունով, և հենց այնպես չէ ընտրված այդ մասը, որովհետև դա մեր քաղաքի կենտրոնն է, մեր հանրապետության սիրտն է, և այստեղ մենք ունենք նաև խնդիրներ քաղաքական դիրքորոշման հետ, քաղաքական գործընթացների հետ, հաղորդակից լինելու հետ, և հատկապես, երբ հասկանում ենք, որ Թուրքիայի հետ բոլոր այդպիսի քաղաքական սիրախաղերը նաև ձախողված են, ինչը ցույց տվեց այս վերջի տասամյակի պատմությունը, և ինչը ցույց տվել նաև մեր մի քանի հարյուրամյակների պատմությունը, և այն սահմանը, որ այսօր գոյություն ունի Հայաստանի և Թուրքիայի միջև, փաստացի այդ սահմանը, որը գծվել է, դա քերմալա-բոլշևիկյան գործարքի, ապօրինի գործարքի հետևանք է, և դա պետք է չեղարկվի, դուք գիտեք իմ քաղաքական գործնեության ժամանակ ես նման նախագծով նույնպես հանդես եմ եկել, և հենց սա նաև այդ մշակութային և քաղաքական ուղերձն է ամբողջ աշխարհին և նաև հայությանը, որ մենք ճանաչում ենք մեր իրավունքները, մենք մեր իրավունքներից երբևիցե չենք հրաժարվում, անկախ նրանից դա մեր իրավունքների վերականգնումը երբ տեղի կունենա, և դրա համար ամենալավագույն տարբերակը, որպեսզի դու ընդգծես, հատկապես երբ դու վերացրել ես առաջի բոլշևիկին, հեռացրել ես քո հրապարակից, ամենասրտից քո մայրաքաղաքի, ապա այդ տեղը պետք է դու ունենաս նաև այն սիմվոլը, այն քաղաքական մոտեցումը, որին դու ձգտում ես։ Իսկ առաջին համաշխարհային պատերազմից հետո, անկախ նրանից ինչպես տեղի ունեցան իրադարձությունները, այնուամենայնիվ
մեծ միջին արևելքի մաս է կազմում նաև Հայաստանը, եւ այս առումով այդ քարտեզը քաղաքական այսօր նաև դեֆորմացիայի մեջ է եւ պահանջում է լուծումներ։ Իսկ լուծումներից մեկը բանալին հիմնական իհարկե դա նաև հենց Վիլսոնի կողմից իրավարար վճիռն է, եւ սրան մենք որպես նա եւ քաղաքական եւ իրավական գործիքի իհարկե պետք է անդրադարձ կատարենք։ Այս առումով ամենակարևոր եւ հնարավոր տեղը դա իհարկե Երևանի կենտրոնի մայր, այսինքն սրտում գտնվող մեր մայր հրապարակի այդ մասն է։ Դուք սխալ եք հասկացել, նորից պետք է մենք չենք կարող կոնտեքստից դուրս գործընթացը համարել բավարար, եւ չեն կարող կոնտեքստից դուրս գործընթացի մասին խոսել, որ դա արդյունավետ գործընթաց է։ Եթե մենք չունենանք հրդեհի օջախներ ողջ հանրապետությունով մեկ, ապա մի բողոքի ակցիա անդեմ Սերժ Սարգսյանի կամ նույնիսկ 10 բողոքի ակցիա անդեմ Սերժ Սարգսյանի վարչապետության մեզ հնարավորություն չի ընձեռնելու փոխել իրավիճակը։ Այդ իսկ պատճառով մենք պնդում ենք, որ պետք է լինեն բողոքի ակցիաներ համատարած բոլոր տեղերում, բոլոր քաղաքներում, բոլոր հրապարակներում։ Դա պետք է ներառի ոչ միայն Սերժ Սարգսյանի այդ վարչապետության դեմ բողոքը, այլ պետք է ունենա հստակ օրակարգ, օրակարգը ին մեջ պետք է ներառի կետեր, եւ բացի այդ կետերից պետք է լինի նաեւ ծրագիր։ Դրանից հետո մենք 10 օր գտնվում ենք փողոցներում համատարած, օր ու գիշեր։ Տապալում ենք այս ապօրինի գործող իշխանությունը, հրավիրում ենք մեր առաջի ազգային ժողովը, ովքեր պետք է այդ պատվիրակները լինեն առաջի ազգային ժողովի, եւ ինչ օրակարգի շուրջ պետք է այնտեղ քննարկում անթանա, եւ ինչ որոշումներ պետք է ընդունվեն։ Այդ որոշումները պետք է ներառեն իրանց մեջ, նորից պետք է կրկնեմ, հստակ սահմանադիր օրենքների ընդունում, հավասար պայմաններում բոլորիս համար, մեր ազգի բոլոր հատվածների համար հավասար պայմաններում նախագահություն, խորհրդարան եւ կառավարություն ձևավորելու հարցը։ Եթե այս ամենին մենք չենք անդրադառնալու, եւ նաեւ պետք է իհարկե կետ լինի անդրադարձ այս 30 տարիներին գնահատական տալու, քաղաքական գնահատական այս 30 տարիները ինչպիսին են եղել, դատապարտելու հանրապետական կուսակցությանը, չէ՞ որ Սերժ Սարգսյանը նաեւ ներկայացնում է այդ կուսակցությունը։ Մենք գնում ենք դրան, որ դատապարտում ենք այս հանրապետական կուսակցությունը, թե ոչ իր կողմից կատարված ապօրինությունները։ Մենք գնում ենք լուստրացիա անելու ճանապարհով, թե ոչ։ Այսինքն մենք չենք գտնում, որ միայն Սերժ Սարգսյանը չլինելով վարչապետ, մենք կլուծենք հարցեր։ Էջ եղավ, մի ուրիշ մարդ եղավ, օրինակ անուն ազգանունը թող լինի մեկ այլ, ում գիտեք, այս կառավարությունից, որևիցե մի բան փոխվելու է մեր կյանքում, իհարկե ոչ։ Մենք ունեցել ենք 3 նախագահներ այս կառուցվածքի ներքո՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Կյանքը բոլորիս համար նույնն է եղել այս ընթացքում, նրանց կողմից պատճառված վնասները, այս համակարգի կողմից եւ այս համակարգը ներկայացնող անձանց կողմից պատճառված վնասները բոլորին եղել են հավասարազոր նույնը։ Մի քիչ կարողա մի փոքր այս կոմանկոն, բայց իրականում վնասները պատճառված իր այդ համակարգի կողմից շարունակաբար նույն բնույթն են կրել։ Նշանակում է ձեր ասածը, որ դուք երկին զուգահեռ պատրաստվում եք ողոքի ակցիաներ անցկացնել տարբեր մարզերում, թե նշանակում է կներեք դուք հարցադրումը ճիշտ, ոչ թե ճիշտ չեք տալի, այսպես ասեմ, ելքը նախ որևիցե հավաք չի արել այս ուղությամբ, ես չեմ տեսել։ Մտադրության մասին ես չեմ կարող մեկնաբանություն տրամադրել, որովհետև դա լոկ մտադրություն է, իսկ մենք մեր գործնայությունը ծավալում ենք դեռ սեպտեմբեր ամսից, այսինքն մենք հստակ բոլոր շրջաններով գնում ենք, եւ բացի այդ, որ եղել ենք բոլոր շրջաններում Հայաստանի Հանրապետությունում, նաեւ ներառել ենք
օտար երկրներում ապրող մեր քաղաքացիներին նույնպես։ Սա հստակ մեր քաղաքական ծրագիրն է, որը մենք իրականացնում ենք։ Եվ ես չգիտեմ, ով ինչով է զբաղված, ես չեմ կարող ասել, երբ որ կլինի հստակ քաղաքական գործընթաց այս օրակարգի ներքո, իհարկե մենք կհայտնենք մեր դիրքորոշումը։ Այս պահին ես չեմ կարող դիրքորոշում հայտնել, որովհետև մտադրությունները լոկ մտադրություններ են, չկա նման գործնայություն, գործընթաց։ Իսկ այդ համազգային ձեր պայքարի շրջանակներում տեսնում եք մարդկանց կողմից ակտիվություն, կարծում եք կհասնեք ձեր նպատակին այս ձևով, եթե գնաք դրան։ Գիտեք, իհարկե, երբեմն մեր քաղաքացիներին լուսավորական շարժում անցնելու համար միգուցե պետք է 5-ամյա համալսարանական կրթություն, բայց նաև թվային հասարակությունը մեզ ընձեռում է հնարավորություն, որ այդ 5-ամյա կրթությունը նրանք ստանան ավելի կարճ և սերմ ժամկետում։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեր քաղաքացին և գիտակցի իր իրավունքը և հավատա նաև իր ուժերին և ինքնակազմակերպվի։ Այստեղ մենք խնդիր ունենք և այդ խնդրին ուղված նաև լուծումներ ենք առաջարկում քաղաքացիներին։ Հենց դա ենք ասում, որ պետք է չսպասել որևիցե քաղաքական ուժի, ինչ-որ լիդերության, յուրաքանչյուրը իր տեղում պետք է առաջնորդի այս շարժումը, և շարժումը պետք է կրի ազգային բնույթ։ Այս բոլոր գործընթացները, բացի այն, որ քաղաքական գործընթացներ են, նաև պետք է ներառեն մեր ազգի միասնականությունը, որովհետև սա ազգային ծրագրի խնդիր է։ Մենք մեր ազգային ծրագիրը փորձելու ենք կյանքի կոչել, թե շարունակելու ենք մնալ այս տիրույթում, այսինքն փոքրել կլանային խմբերի կիսված այդ ծրագրերն ենք փորձելու սպասարկել, թե մենք սպասարկելու ենք մեր ազգային ծրագիրը։ Չկան այլ հարցեր։ Լավ, շնորհակալություն։
Հակոբյանը, չէ՞ այսպես լավ դասավորեցիր համար սիրելի Տիկնակ միամնից մարտի 8-ից ապրիլի 7-ին։ Ընդհանրապես ինչ տոմ է սա ձեր համար, ինչ զգացողություններ ունեք այս օրը։ Գեղեցիկ տոն է ձեր համար, այդպես թե այդպես սովետական կլարացել գինյա, թե վաղուց արդեն դա դարձել է մեր տոնը եւ այդպեսի հիշողություններ լավը չկա, թե այո, թե ֆեմինիզմի կամաց ազատության իրավունքների դրա հետ է կապված։ Ինչ տոն է սա ձեզ համար եւ ինչ ներքին զգացողություններ ունեք։ Խնդրեմ, այս կողմից հա երևի սկսենք, այս տնտեսը սկսենք։ Հարգելի Անժելա, ինձ համար ընդհանրապես ամբողջ գարունը դա անացի տոն է, այո, եւ ես չեմ կարծում, չեմ ուզում դասեր խորթային շրջանի, թե անկախ Հայաստանի, ավելի շուտ մարտի 1-ը սկսվում է, ինձ համար սկսվում է գարունը, եւ ես կարծում եմ, որ գարնանային ամեն օր կարելի է կանանց ոգեշնչել, նրանց ջերմ խոսքեր նվիրել, սեր բացադրել, եւ իհարկե այս միամսյակը հաճելի է, հաճելի է, ես բացի ուրախությունից թվում է կանանց որ մի անգամ եւս առիթ է կանանց մեծարելու, ինչին որ արժանի են կանայք եւ հայ կանայք։ Ոմանք այս տոնը կանում են իրավունքի, ազատության կանանց, ձեր համար կա այդպեսի ընկալում եւ ինչ են կարծում այդ հասարակության այդ խնդիրը առաջնային է, թե առաջնային չի իրականում կանայք ունեն իրենց լուրջ դերն ու դերակատարումը։ Կանայք ունեն իրենց լուրջ դերն ու դերակատարումը, բնականաբար, եւ ինձ թվում է, որ ոչ այս տոնով պայմանավորված չէ։ Ընդհանրապես կյանքի մեր ընթացքում բոլոր ոլորտներում մենք այդ ազատությունը, խոսքի իրավունքը պետք է զգանք եւ ունենանք, եւ արդեն եթե խոսում ենք օրենքից օրենսդրորեն ունենանք հաստատված, տոնը ոչ, տոնը ինձ թվում է դա գեղեցկության եւ գարնան տոն է։ Ես այդպես եմ ընկալում։ Ոչ կանանց իրավունքի, ազատության։ Ոչ, ոչ, ինձ համար սա գարնան տոն է, կանանց իրավունքներն ու ազատությունը, դա այլտեղ ամենօրյա է, դա ամենօրյա խնդիր է, դրա այդ եթե բախվում ենք, ուրեմն բախվում ենք, եթե ունենք խնդիրներ, ուրեմն պետք է բարձրաձայնենք։ Եթե չկան այդ խնդիրները, առավել եւս լավ է, բայց տոնը գարնանային տոն է, ես այդպես եմ կարում տոն։ Դե միջազգային պրակտիկա կա այնուամենայնիվ, ասենք, ասում կներեք վատ զուգահեռի համար, բայց ձիավի դեմ ենք պայքարում ամեն օր, բայց օր կա։ Եվ մարտի 8-ն էլ այդպիսի օր է, որ մենք ունենք այդ նշումը կանաց իրավունքների, չնայած կոնկրետ իմ մոտ զուտ սովետական ասոցիացիաներ են, ես հիշում եմ, թե այդ տոնը ինչքան չէր սիրում, բայց մայրս ինչ կարգի չէր սիրում, եւ ամեն ավարկյան ասում էր, որ այդ տոնը ուղակի զզվելի տոն է, ես չեմ հասկանում, թե դա ինչ տոնը, հետո սկսեցի քիչ-քիչ արդեն վարժվել այս միջազգային հնչեղության այս տոնին, կանանց իրավունքների տոն, այո, միգուցե պետք է, բայց Հայաստանում իսկապես ճիշտ ասեցիք, որ ամեն օր պետք է ընթանա եւ կանաց իրավունքների պայքարը, կանաց իրավունքների համար պայքարը, եւ այն բանը, որ գարունը պիտի ավարտվի մի օր, իսկ կանայք մնալու են, եւ այո, կանայք մնալու են, գարունն էլ թող վերջանա բոլորիս համար խաղաղությամբ, որովհետեւ շատ, շատ մտահոգիչ գարուն ենք ապրում։ Կամեն քո գարունները գալիս չգնան դիքից դրական այնպես եթե մենք։ Ես ինքս չեմ սիրում կանանց տոները, որովհետև այդ տոները ավելի շատ ինչ օրիգինալ չասեմ, ինք ֆեմինիստ չեմ իհարկե, ֆեմինիստ չեմ, բայց կարծում եմ, որ այսպիսի տոն սահմանելը, այս տոնը ֆետիշացնելը, այս տոնի շուրջ այսքան մեծ աղմուկը միայն մի բան է նշանակում, որ այնքան ոտնահարված են կանանց իրավունքները, այնքան կինը նսեմացած է, գնահատված չի հասարակության մեջ, որ այսպիսի մի օր են նշել, որպեսզի բացառություն անեն մյուս 364 օրերից։ Այնպես որ լավ կլիներ, որ այս տոնը չլիներ, բայց լիներ կանանց հավասարության, կանանց լիարժեք իրացման, լիարժեք ինքնարտահայտման հնարավորություններ հասարակության մեջ, որ ես կարծում եմ դեռ մենք շատ հեռու ենք այդ բանից, հորիզոնից։ Հավես մեր երկիրը կանանց է, գիտե՞ք այդ համարտը։ Գիտեք ինչ, մի կողմից կանայք շատ մեծ դերակատարում ունեն իհարկե մեր կյանքում, եւ կանանց վրա շատ մեծ բեռ է դրել հասարակությունը, բայց մյուս կողմից էլ կանայք լիարժեք անդամ չեն դիտվում հասարակության։ Այդ
նույն տղամարդկային հասարակությունը, նույն իրենք կանայք, իրենք կանայք էլ կնոջ նկատմամբ ունեն ինչ-որ մի հատ թերագնահատելու վերաբերմունք, հա, ես այսպես եմ ասում, երբ որ մարդու հետ շփվում են և իր սեռը նկատում են, ուրեմն նշանակում է, որ գոյություն ունի գենդերային խտրականություն, այսինքն մարդը պիտի գնահատվի հասարակության մեջ իր բոլոր այլ որակների, բոլոր այլ արժանիքների համար, այլ ոչ թե նրա համար, որ ինքը կին է, և այդ արտահայտությունը անում է հայ կինը, բակնոջը վայել է, բան, խոսում է նրա մասին, որ կանայք այնքան ոտնահարված իրավունքներ ունեն, այնքան տարբեր է իրենց և տղամարդկանց իրավունքները, որ անընդհատ փորձում են հիշեցնել, որ կին, քո տեղը խոհանոցն է, քո տեղը, չի գիտեմ, երեխա ունենալու ֆունկցիան է, բայց դու իրավունք չունես, լիարժեք տղամարդուն հավասար իրավունքներ ունենալ։ Կանաց երկիր է, թե տղամարդկանց երկիր է, տիկին Վարշավ, դուք ինչի տեն ձվանի։ Այս ինձ միջ մոտ մարի։ Տեսակ, այլ այլ վեցիք։ Չէ, միգիս բարձր տիկին Վարշավ։ Այս ինձ թորիկն է նվիրել, տեսեք ինչ արժեքավոր նվեր եմ ստացել, տղատորիկս։ Ես էլ ես տոնը, որպես այդպիսին չեմ սիրում, որովհետև Պորսկովայ լինեք, տրի չենք սիրում, ես իմ չացիրող դերերին, ես սիրում եմ, ուզում են թողտոն են, բայց հայտարայելի, որ ինքում նամանավան գրել կանանց տոն, Եթե տղամարդկանց մի ինչ կա, ինչ պիտի կանանց չէ, ուղակի անհետիտ է, ամենուր իրոնց տորնա, որտեղ մենք բոլորս էստեղ էրեկել ենք կինեղել, վաղնել ենք կինելու, ապրիլի 7-ից հետելու ենք կին ունինելու, հետևաբար ես չեմ ասում, բայց իրավունքի տեսակետից համամիտ եմ, գուցե այլ ձևակերպում տրվեր, համենայն դեպս կանա մեր տղամարդկային հասարակություն ենք, մեր երկիրը, այո, որտեղ կանանց ուզում են հիշել դեպքից դեպք, ու լավագույն դեպքում աչքներս մտցնեն, տեսեք մի ամսյակում ենք, չենք ուզում, ես չեմ ուզում եք մի ամսյակը, ես ուզում եմ տարվա բոլոր օրերին, ոչ միայն իմ, այլև իմ սերակիցների նկատմամբ լինի հարգալից վերաբերմունք, հավասար հնարավորություն բոլորի համար։ Ճիշտ ասած, ես Արմինեի հետ մի քիչ համաձայն չեմ, որ մեր երկրում կանանց սենց ընդհանրապես տեղ չեն տալիս, որտեղ ուզեն չուզեն տեղ են տալու, և ուզեն չուզեն տեղ են տալիս, ուզեն չուզեն վախենում են նաև, կեղտաջրերից բաներից են վախենում արդեն, ուզում եմ ասել, որ կանայքս ընդունեն, թե չընդունեն, ունենք լուրջ դերակատարում մեր երկրում, և այդ առաքելությունը մեր բացի մայր լինելու առաջնահերթ այդ խոհանոց և այլ մնանց, մենք կարող ենք շատ-շատ ավելի արժեքավոր և կարևոր բաներ անել մեր պետության մեջ։ Այդ կանայք քաղաքականության մեջ ինչ են բերել, բավականին վերջի տարիներ կարելի ասել, չի գիտեմ, համաձայն եք չէ, ակտիվ են, թե ակտիվ չեն։ Կանայք քաղաքականության մեջ բերել են հանդուրժողականության ավելի բարձրաստիճան, կանանց ներկայացվածությունը, ինչպես Ամոսինս Յուրան էր ասում, երբ կանայք կոնկրետ ազգային ժողովի մասին էր ասել, շատ լինեն տղամարդիկ իրենց ավելի ջենտլմեն կզգան, ջենտլմեն, հենց հետ բարներով կապործել, հա, Յուրան այդպես էր ասել, չնայած այսօրվա իրականությունը մի քիչ դրան ենք անել չի անպացվան, բայց ինքը լինելով ջենտլմեն և կնոջ ներկայությամբ իրան ավելի ջենտլմեն զգալով, մտածում էր, թե որեմ այդպես կլինի, բայց հուսամ այդպես պիտի լինի, հուսամ ճիշտը դա է, բայց մի բան ասեմ էլի Անուշյան հետը, տեսեք, մեր համենայն դեպս ավակ դպրոցի գրավորների կներեք էլի մի հատ վերլուծությունից, վերլուծության մեջ ընդեղ
բոլոր տարիներին մի նախադասություն կա։ Աղջիկների առաջադիմությունը շատ ավելի բարձր է, քան տղաների։ Միայն դա տղաներն ավելի քաղացի են։ Չէ, դա դրանք տարբեր բաներ են։ Այն տղայի մամայա խոսում, ես աղջիկների։ Տարբերությունը է դա երեխեք։ Չէ, չէ, ես իմ կարծիքը չեմ ասում, ես շատ բարի եմ։ Ես երկու բան ուղղակի ասեմ, բան։ Իսկ ինչի՞ց է, որ ինչ որ պահի աղջիկներ մտնում են եսին, որտեղ տղամարդիկ դառնում են քաղաքացի։ Այ դրաններ, որտեղ տղամարդիկ, հենց որ տեսնում են ուժները չի պատում, խեքները չի պատում, սկսում են այսպես արմունքներով աչուձակ կանանց հրելով իրենց գցել առաջ։ Եվ քանի որ տղամարդկային ավելի հասարակություն է, իրենք ավելի փաստորեն իրենց հաջողվում է դա, կանանք չեն կարող։ Կանանց իրավունքների համար պայքարող երկրներում կա այդ հարցի պատասխանը, որ դա ապակի առաստաղ է, այսինքն ոնց որ կնոջ արջև բացված են բոլոր հնարավորությունները, բայց եթե որ արդեն բարձրանում ես քո կոնյուկտուրային իրավիճակից վերև, խփվում ես ապակի առաստաղին եւ դրանից այն կողմ այլևս չես կարողանում գնալ։ Եվ Հայաստանի քաղաքականության մեջ կա երկու տիպի կանացի ներգրավվածություն եւ դա բոլորը գիտեն։ Առաջինը դա կոնյուկտուրային կանանց ներկայությունն է քաղաքականության մեջ։ Այսինքն, երբ որ մարտիկոգե, այո, կվոտայով է, մարտիկում ձերքին գտնվում են քաղաքական լծակները, նշանակում են կանանց քաղաքական կանայք։ Դա եկեք դա դնենք մի կողմ եւ խոսենք այն մարդկանց մասին, որոնք իրապես զբաղվում են Հայաստանում քաղաքականությամբ, այն կանանց եւ մենք նաեւ մարդ ենք, որը շատ հաճախ ուզում են մոռանալ, որոնք Հայաստանում իսկապես զբաղվում են քաղաքականությամբ եւ ամեն վարքյան բախվում են այսպես կոչված ապակե առաստաղին, ոնց որ հնարավորությունները լայն են, բայց մյուս կողմից հնարավորությունները սահմանափակ են։ Հիտլերյան մի ձևակերպում կար կնոջ համար, ասում էր կինը պետք է լինի քինդեր, քյուխեն կիրխը, այսինքն պետք է գնա խոհանոց, ունենա երեխաներ եւ մտնի եկեղեցի։ Այդ երյակը յուրաքանչյուր Եվան բացի, այո, չէ, անվերջ ուզում են մեզ մտցնել այդ շրջանակի մեջ երեխա եւ եկեղեցի։ Քինդերն չի, տեսնում եմ ասեցի դե ուղակի մենք անցել ենք այդ, մենք մտել ենք այս ժամանակաշրջան, որ Եվրոպան անցել է։ Կանայք քաղաքականության մեջ այսօր ինձ էլ են, ինձի կանայք էլ են բողոքում։ Թե ինչի՞ս չեմ հասկանում։ Վերաբերում է իրավունքներին եւ կոնկրետ մեր երկրում, հա, վերաբերմունքը կանանց նկատմամբ ես թույլ տվեք չհամաձայնեմ, որ ամեն ինչ այդպես կտրուկ է կամ շատ վատ է։ Նախ հիմա խոսում էին, ես հիշեցի դեռ 1912 թվականին Մշակ թերթի 40-ամյակն էին նշում եւ այդ ժամանակ մի գործ լույս տեսա, որը կոչվում էր Հայ կնոջ իրավունքը, եւ այդ գրքում այսպես կարմիր թելով անցնում էր, որ կինը հասարակության, դա բարոյական, սոցիալական եւ տնտեսական հայրին է։ Ուզում եմ ասեմ, դեռ այն ժամանակ արդեն Հայաստանում այդ խնդիրը եւ կնոջ արժեքը այդպես դրված էր։ Հիմա ինչ վերաբերում է մեր օրերին եւ կինը քաղաքականության մեջ եւ այս քվոտաներին, հա, օրինակ ինչպես գործեց այդ գենդերային քվոտան 2017 թվականին, պետք է ընդունենք, որ այդ էվոլյուցիոն գործընթացը կա։ Միգուցե դա դանդաղ է, միգուցե կարելի էր ավելի արագ անցնել այդ էվոլյուցիան, բայց որ էվոլյուցիան կա, դա ակնհայտ է։ Որ կանանց թիվը տոկոսային հարաբերությամբ եւ քանակը այսօրվա 6-րդ գումարման ազգային ժողովում, ուրեմն 19-ը կին կա, 18%-ը, այո, քվոտան սկզբից ասում են 25-ն էր, բայց 25-75 պետք է հարաբերակցությունը, բայց ի պատիվ մեր քաղաքական ուժի եւ խմբակցության ստացվում է, որ միայն մեր խմբակցության մեջ ֆոտան պահպանվել 25-75, իհարկե ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի սկզբից նախատեսվում էր, որ 30-70 պետք է լինի, բայց հետո դա արդեն թողվեց, վերջում այնպես եղավ, որ դա արդեն 2022 թվականին պետք է գործի։ Այս էվոլյուցիան կա, բայց հարգելի գործընկերներ, մի սենց բան էլ, դա չպետք է միայն ֆորմալ լինի։ Ես երբեք համաձայն չեմ այն մտքի հետ, որ եթե կա քվոտա ու թվեր է պետք ապահովել, ու եթե մի պահ ինչ-որ մի բան դարձավ մոդայիկ, այ հիմա պետք է, որ կինը քաղաքականության մեջ ավելի շատ ներգրավի,
Երբեք չեմ ուզի, որ քանակի որակ հարաբերակցությունը, թե չէ գիտեք, ինչ որ պարբերաբար բոլոր ժամանակաշրջաններում, տարբեր ոլորտներում քաղաքականություն, գրականություն լինում է այսպիսի մի բում, հա, եթե պետք է քանակ ներգրավեն, ու շատ անգամ լինում է, որ դառնում է ֆորմալ, քանակը որակի հետ խառնվում է։ Այդ ասում եմ, որ Աննա Ախմատովան նոր սկսել էր գրել, ամբողջ Ռուսաստանի քանակ սկսեցին փորձեր կատարել, իրենք էլ բանաստեղծություն գրեն, վերջում Ախմատովան գրել էր Յանաուչիլը Ժենշին գավառից, որ բոժը կակեր զամալ չձաստաց հիմա, այնպես չէի, որ ասենք եկեք խոսենք ու բոլը, նախ պետք է քաղաքական մշակույթը զարգանա, պետք է քաղաքական ինստիտուտներ ավելանան, այդ կանանց կրթական մակարդակը հենց քաղաքականության ոլորտ, ոչ թե հենց բարձրագույն կրթություն ստանալ, այլ քաղաքականություն մտնելու, քաղաքականության մեջ մրցակցելու, ինչ վերաբերում է 6-րդ գումարման ազգային ժողովին, ըստ իս իսկապես ինչ որ քաղաքական մշակույթ փոխվել է։ Կանանց այդ ավել ներգրավվածությունը, այո, Տիկին Վախշյանը ճիշտ է ասում, հանդուրժողականություն է բերել։ Մի արդեն ճիշտ պայել կա, որ գիտակցության է հասել, որ քաղաքական տակտը եւ քաղաքավարի վարվելը եւ էտիկետը դրանք բոլորովին չեն հակասում քաղաքական ցուցումներ։ Այսինքն, Տիկին Վախշյանը ձեր կարծիքը։ Ես կներեկտելի հակադրվեմ, ես էլ մի քիչ։ Գիտեք, մի կողմից գուցե իրոք ազգային ժողովում քաղաքականության մեջ հայտնված կանանց դերը ինչ-որ հանդուրժողականության կամ ինչ-որ մթնոլորտը փափկեցնելու, հա, դերակատարում է ունեցել, բայց պիտի նաև անկեղծ լինենք ու խոստովանենք, որ ամենավատ բաներն են քաղաքականության մեջ հայտնված կանանց ձեռքով արվում, հա, ամենաշատ քծնանքն է, ամենա սկանդալային դեպքերը, ամենա ծաղրանքի արժանի իրադարձությունները, ամենա ծառայամտությունը նաև, հա, այդ կանանց կողմից է, այսինքն տղամարդիկ այս դեպքում էլ կանանց օգտագործում են, կինը դառնում է գործիք իրենց ձեռքին, իրենց նպատակներին հասնելու համար, այն բաները հաճախ, երբ որ տղամարդ գործիչները հրաժարվում են կամ զլանում են կամ չեն ուզում անել, իրենց ուսերին են վերցնում կին գործիչները, դա այստեղ բնականաբար հատկապես իշխանության գործիչների մասին է խոսքը, հանդուրժում է կնոջ վարագայմ եւ չի հանդուրժում այդ քաղաքականության մեջ կամ ակտիվ օրթող կանանց, ի՞նչն է մեր հասարակության մեջ, մեր իրականության մեջ, որ հանդուրժելի է, ինչ հանդուրժում են, ի՞նչն է, որ մերժելի է, չեն հանդուրժում, և ինչն է դա, որ բնորոշ է հատկապես մեր հասարակությանը, մեր իրականությանը։ Դե մեր հասարակության մեջ իրականում կինը բավականին ծանրակշիռ ներկայություն ունի, հա, ինքը եւ մտավորական շրջանակներում, դասախոսական, գիտության մեջ նույնիսկ, հա, մամուլում, հա, տեսեք, սեղանի շուրջ բոլորը կանայք աղջիկներ են նստած եւ շատ լավ են կատարում իրենց գործը։ Ի դեպ ասեմ, շատ ավելի լավ, քան տղամարդ, տղա արական սերի լրագրողները, հա, այդ բաները կա, ավելի բարեխիղճ են, ավելի պարտաճանաչ են, ավելի նվիրված են իրենց աշխատանքին, հա, ավելի համարձակ են, այո, ընդունակ են գնալ խիզախ քայլերի, հա, այդպես միշտ միշտ ավելի ինձ վրա են վերցնում հասարակությունը նաև առաջ տանելու բեռը, հա, բայց նաև ես էլ եմ ուզում ասել, որ կինը պիտի կարողանա ինքը ինքնուրույն լինել, այնքան որ չթույլ չտալ, որ պիտի տղամարդիկ կառավարեն իր գործողությունները, այդ դրա մասին։ Ես կարծում եմ, որ մեր հասարակությունը հանդուրժումը կանանց ակտիվությունը միջև են պահը, որ ինքը սահմանել է կանանց տեղը իր ստերեոտիպերում, այսինքն ասում եմ, դու քեզ կնոջ պես պահի, ուրեմն քաղաքականության մեջ չկա կնոջ եւ տղամարդու պես պահելու կատեգորիաներ, կամ ասում եմ, կինը պիտի իր տեղը ճանաչի եւ այդպես շարունակաբար, սա կանացի վերաբերմունք չի, նույնիսկ այդպիսի դեպք կար, չէ, երբ որ մեր Պաշտոնյան վիրավորել էր կին լրագրողին, դուք ասում եք ավելի հավարձակ է, այսպիսի բառերով, որ ասում եմ, ես ձեր մեջ կին չեմ տեսնում, որ չհասկանալով մի բան, այո, որ ոստիկանապետը Պաշտոնյան, լրագրողը կատարում է պրոֆեսիոնալ գործունեություն, որևէ մեկը որևէ սեռային տեսլական այդ պահին ունենալու իրավունք չունի, բայց տեսնում եք, որ օրենքի շրջանակներում այդ տեսլականը եղավ, դրա համար եմ ասում, որ հասարակությունը իսկապես իրավահավասարության դեռ արմատավորված կոնցեպտ
չի կարող ունենալ, որովհետև մեզ մոտ այդ կոնցեպտի համար աշխատանք չի տարվում։ Երբ որ խոսում ենք, օրինակ ֆեմինիզմի մասին են խոսում, ֆեմինիզմը դա արդեն իրավունքների իրագործման ռադիկալիզացիան է։ Մեզ մոտ սկսում են այդտեղից, բայց այդտեղից չէ որ պետք է սկսվի։ Իդեպ ասեմ ձեզ, որ կանանց իրավունքների համար ամենահաջող պայքարը օվամղում տղամարդիկ, այն տղամարդիկ, այո, որոնք իսկապես հասկանում են, որ պետք է, ինչպես ասում են, վերացնել այդ ապակե առաստաղը, որտեվ իրենց ձերքինը այդ առաստաղը բացելու և պակելու լիազորություն է։ Դրա համար մինչև որ չի գալիս այդ ըմբռնումը և հասկացումը, հասարակությունը մնում է անհուսորեն ավանդական ճիրաններում։ Նկատել եք անհրաժեշտ եւ ինչն է դուք այսքան քաղաքականությունից խոսել, նույնիսկ ընտանիքում պատմություն։ Ես չի ասի, այս օրնակ այդ կոմպիտ բառը օգտագործում կանանց, դրա հետ չեմ համաձայնի, որտեղ գիտեք ինչ, այն հիմա խոսում ենք կապ չունի քաղաքականություն։ Եկեք յուրաքանչյուր ոլորտ վերցնենք, այդպես որ լինի, կարող ենք ասել ինչու կին դասախոս եւ տղամարդ դասախոս, որն է տարբերությունը, կին բժիշկ եւ տղամարդ բժիշկ, այսինքն այստեղ կանայք իրենք են շատ գործ ունեն անելու, մարդու որակը, գիտելիքը, ինքը իր նկատմամբ ունեցած առաջին հերթին հարգանքը, ինքը իր արժեքները գնահատելու ունակությունը, պետք է նաև հասարակությանը ստիպի, որպեսզի եթե դու ունես գիտելիք, հիմա ես էլ եմ կրկնում, քանի որ նաև դասախոսում եմ, ի՞նչ տարբերություն կին դասախոս թե տղամարդ, այո, աշխատանքի մեջ, միգուցե ես կողմեմ, որ կանանցիությունը այդ բառը բոլոր տեղերում, բոլոր ոլորտներում պահպանվի եւ ինչպես տնկալեք, կինը իր կանանցիությունը զոհ չտա շատ անգամ շատ տեղերում, բայց յուրաքանչյուր ոլորտում եւ աշխատանքային բնագավառում, այո, ոչ մի սեռային տարբերություն չկա, գոյություն ունի մարդու որակ, տեսակ, գիտելիք, մարդու ինքնահարգանքը, ինքնավերաբերմունքը իր անձի նկատմամբ եւ շրջապատից պահանջելը, թե ինչպես շրջապատը կվերաբերի իրեն։ Ինչ վերաբերում է քաղաքականությանը, ես դեռ չեմ տեսնում այնպիսի եզրեր կամ սահմաններ, որտեղ ասեին, որ այստեղ արդեն կնոջ իրավունքը վերջանում է կոնկրետ ազգային ժողովում եւ կամ կինը իրավունք ունի խոսել միայն այս թեմաների մասին եւ այստեղ արդեն ամեն ինչ վերջանում է։ Ինձ թվում է, որ մենք ազատ ենք մեր խոսքը եւ ել եմ ասում, ինչ հարցեր համենայն դեպս ուզում ենք բարձրաձայնել, բարձրաձայնում ենք։ Հասարակության մեջ դրան համաձայն եմ, որ կա դեռ այդ խնդիրը հավասարության, բայց դա միայն չպետք է արդեն այս վերջնակետ ասածի նկատի ունեմ, երբ որ արդեն մարդը ձևավորված, շրջապատում է, աշխատանքի վայրում է, քաղաքականության մեջ է, այս ուրեմն պետք է հաշվի առնենք, որ ի վերջո մենք փոքրուց մեր ընտանիքներից, հա, մեր արժեքները ձևավորվում են մեր մանկության ընթացքում։ Եվ հիմնականում այդ արժեքները մենք կրելով մտնում ենք մեծ կյանք։ Եվ եթե մենք խոսում ենք հասարակությունից, ուրեմն պետք է խոսենք նաև ընտանիքներից, որ կան, այո, մեզանում բազմաթիվ հայ ընտանիքներ, որոնք փոքրուց աղջկան պատրաստում են միայն այդ միսիան են էլի տալիս, որ դու պետք է մեծանաս, ամուսնանաս եւ դա է լինելու քոնը։ Իհարկե կնոջ համար դա ամենամեծ պարգևն է, բայց ես եթե դաստիարակությունը արժեքները այնպես են, ոնց ասեմ, որ ճիշտ լինի, ինձ համար օրինակ ընտանիքը, տունը, դա կենտրոնն է կյանքի, բայց սահմանը չէ։ Իսկ կան աղջիկներ, երիտասարդ, որոնք կյանք են մտնում, որոնց համար, այո, արդեն հենց դրված է հայրական ընտանիքներում, որ դա լինելու է սահման, եւ դու էլ երբեք մի փորձի անցնել։ Կնոջ համար տունը կենտրոն է, ընտանիքը, երեխաները, դրանք կենտրոն են, բայց սահման չեն, ու եթե ուզում ես, դու պիտի թույլ չտաս, որ ինչ-որ մեկը սահման գծի քեզ դրա համար։ Հարցեր, հա՞, վերջտասին եմ ես եմ հասկացել։ Անփոփոխ տիկին բախշալ։ Կին եւ տղամարդ աշխարհ են եկել յուրաքանչյուր իրավակելությամբ։ Եվ կին լինել չի նշանակում չպայքարել, ինչ-որ բան չուզենալ փոխել, ինչ-որ բան չանել, բացի խոհանոցից ու ընտանիքից, բայց տարբերությունը գիտեք որն է, մեր հասարակությունը ոչ թե ասում է կին դու մնա քո տեղում, քո խոհանոցում եւ այլ,
կարծում եմ, իսկ իմ համոզմունքն է, որ կինը ինչ որ անում է իր կանացիությամբ, իր կանացի մեղ ու հատու խոսքով կարող է նույն արդյունքը ունենալ, ինչ որ տղամարդը հարյուրյանքով իրավունք չունես այդ սահմանը, հատել, եթե տղամարդուն հարյուրել սազում է, ո՞նց է սազում, ինք իրավունք ունի տղամարդը հարյուրել, չի սազում, հետ էր պակաս, ոչ մեկ չի սազում, նույն ձևով, նույն, չգիտեմ ինչով, կանայք են անում, դա չի ընդում, իմ կարծիքով կին կանայք պիտի են ինչ որ իրենք ուզում են անել և անում են կանացիության, ինչ ասեմ, պատկերացումները չխախտվի, ես ինքս դրան եմ հավատում և Տիկի Բախշենջան, աշխարի չափ ամենակիչը կուզենայի ձեզ հակադրվել, բայց պտի հակադրվել, ուրեմն այսպես ա, եվ որ պրովեսյոնալ գործունեությունը իրականանում, ոչ կանացիություն կա, ոչ տղամարդկություն, այսինքն ցանկացած պրոֆեսիոնալ գործունեության մեջ, եթե մենք չենք նայում մարդուն իբրև մի միայն պրոֆեսիոնալի, սկսվում է շատ բան սահմաններ, ընդ որում շատ վտանգավոր սահմաններ, որտև այդ սահմանները այո կարելի անընդհատ փոփոխել և այդ ստանդարտները կարելի անընդհատ հարմարացնել սեփական ուզածով, այսինքն ինչ ասելա, հայհոյեն իրավունք չունի ոչ քաղաքական դաշնում, ոչ պրոֆեսիոնալ դաշնում, ոչ ոք, ծեծ ընտանիքում ընդհանրապես, դա որտև ամենացավալի, բայց իրականությունը ինչ է ցույց տալու, իրականությունը նա պայքարում, որ պիտի չհանդուրժենք, որ պետք է կատարվի այդ իրավունքներն ու պայքար, բայց դա չէ սազում, դրան ի՞նչն է սազում, երբեք չեմ մնայի տղամարդու կողքի մի վարկյան, որ այո, շատ ճիշտ, ես էլ չեմ մնել և չեմ պատկերացնում, բայց ես տեսնում եմ ինչ է կատարվում, ու ասել եք նայ, որ հայուր տղամարդուն հայուրյանքով չի կարելի այսպես ասել պատասխանել, այլ միայն քո կանացի բանով, ինչ ասեմ, կոչումով, քո ծակումից, քո կին լինելու իրավունքին։ Իսկ ես գտնում եմ, պետքա, որ այդ տղամարդուն հասնի ադմինիստրատիվ տուգանք, եթե նա հարահարմանը հայոյում այն պիտը, եվ դա է ականացի իրավունքները իրավունքին։ Չգիտեմ, ինչ եք ասում, ինչ կմաքնեք, ամ ինչ եսպես, ընդրեմ դիկի սետրակյան, սիրելի կանայք, շարմակեք։ Սիրելի կանայք, եղեք երջանիք, որտև դուք իսկ ապես դրան արժանի եք, սա դժվար երկիրականանց համար, և այն պահին, որ դուք այսպես կարողանում եք դիմակայել, դուք արժանի եք բոլոր հնարավոր և իրավունքներին, բոլոր պատկերացնելիք երջանկությանը և հաջողությանը։ Մի հանդուրժեք ձեր իրավունքների ոտնահարումները, եթե դրանք չեն բխում ֆիզիոլոգիական առանձնահատկություններից, այսինքն միայն ուժեղ ծանր աշխատանք մի կատարեք, թող դրա այդ թողեք տղամարդկանց վրա, ինտելեկտուալ աշխատանքից մի խուսափեք և մի թույլ տվեք, որպեսզի ձեզ անընդհատ ցույց տան ինչ-որ մի տեղ, մի անկյուն, որտեղից դուրս գալու իրավունք դուք չունեք։ Բարդիկին ու Անյան, որ իմ այլ տղամարդիկ բողոք են, կոնվենցիա ունենք վավերացրած հավասար աշխատանքի դիմաց կանանց և տղամարդկանց հավասար վարձահարման մասին, բատեստում ենք, բայց ասում ենք, չէ ծանր աշխատանք չկատարում։ Ծանր աշխատանք, այսինքն մի բեռնակրություն մի արեք, որը ֆիզիոլոգիապես կինեի վիճակի չի անելու, դրա մասին էր խոսքը։ Ես չեմ զգում համենայն դեպս, բայց եթե ով որ զգում է այս տոնը, թող իր շուրջը ձեզ շրայլված խոսքերը մի քիչ իրականությանը համապատասխանել։ Սիրելի կանայք, սիրեք և սիրվեք, թող իրականանան ձեր բոլոր իղձերը, ես այս տոնը չեմ ուզում քաղաքականացնել, միևնույն է, թող այո շրայլեն այդ խոսքերը,
Գին Բաշյան եւ թող հավատան կանայք այդ խոսքերին, որովհետեւ թող այդ խոսքերը համապատասխան իրականությանը։ Եվ ես հատուկ ուզում եմ սիրելի մայրեր հայոց աշխարհի, ում որդիները այսօր պահում են, պահպանում են մեր սահմանները, ես հատուկ ձեզ եմ ուզում շնորհավորել մայրերին եւ կանանց եւ երախտիքի խոսքեր ասել, իսկապես Անժելա ջան, սա միայն հայ կնոջն է երևի հատուկ լինել մի ժամանակ այսքան քնքուշ, այսքան սիրասուն եւ նաեւ օգյուծացի։ Մյուս ազգերի կանանց դեմ ինչ ու՞մ է։ Հետո ես։ Հետո բոլորը։ Չէ, մեզ մոտ օգյուծացի մեկն էր ոնց որ։ Չէ, շատ է։